Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ չի նախատեսում երկարաձգել Իրանի հետ կնքած երկշաբաթյա հրադադարը։ Նրա խոսքով իրավիճակը կարող է զարգանալ տարբեր ուղղություններով, սակայն նախընտրելի է համաձայնագրի լուծումը։ Հիշեցնենք, որ Վաշինգտոնն ու Թեհրանն ապրիլի 7-ին համաձայնել էին անհապաղ հրադադարի մասին, իսկ ապրիլի 12-ին Իսլամաբադում անցկացված բանակցությունները չեն բերել վերջնական համաձայնության։ Եվրոպական երկրները մշակում են կոալիցիա ստեղծելու ծրագիրը, որը հակամարտության ավարտից հետո կօգնի ապահովել ազատ նավագնացություն Հորմուզի նեղուցում։ Ծրագիրը նախատեսում է ականազերծող եւ այլ ռազմական նավերի ուղարկում միջազգային պաշտպանական առաքելության շրջանակներում։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի խոսքով նախաձեռնությանը չեն մասնակցի հակամարտող կողմերը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերի կենտրոնական հրամանատարությունը հայտարարել է, որ մեկ օրվա ընթացքում ոչ մի նավ չի կարողացել անցնել դեպի Իրան կամ այնտեղից դուրս գալ Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանած ծովային շրջափակման պայմաններում։ Վաշինգտոնը պնդում է, որ միջոցներն արդյունավետ են եւ ամբողջությամբ վերահսկում են նավագնացությունը տվյալ ուղղությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջնորդությամբ Վաշինգտոնում տեղի է ունեցել ուղիղ բանակցություններ Իսրայելի եւ Լիբանանի միջև, որոնք առաջինն են 1993 թվականից ի վեր։ Հանդիպմանը մասնակցում են երկու երկրների դեսպանները եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Կողմերը համաձայնել են շարունակել երկխոսությունը նպատակ ունենալով հասնել երկարաժամկետ անվտանգության եւ հնարավոր խաղաղության համաձայնագրի։ Վաշինգտոնը բանակցությունները գնահատում է որպես պատմական քայլ, ընդգծելով, որ դրանք կարող են հիմք դառնալ ինչպես դեէսկալացիայի, այնպես էլ Լիբանանի վերակառուցման եւ տարածաշրջանային զարգացման համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն հայտարարել է, որ գործընթացը շատ ավելին է, քան պարզապես հրադադար եւ վերաբերում է տարածաշրջանում Հզբոլահի ազդեցության նվազեցմանը։ Ռուբիոն բանակցությունները գնահատել է որպես պատմական հնարավորություն։ Նշվում է, որ ներկայիս փուլը պետք է որոշի հետագա խաղաղության բանակցությունների մեկնարկի ժամկետները։ Միաժամանակ Լիբանանի տվյալներով վերջին հարվածների հետևանքով զոհվել է առնվազն 35 մարդ, իսկ մարտի սկզբից ի վեր զոհերի թիվը անցել է 2100-ը, վիրավորվել են 6900-ը, որոնց թվում կան նաև երեխաներ եւ կանայք։ Միաժամանակ Հզբոլահը կոչ է արել Լիբանանին հրաժարվել բանակցություններից, դրանք անիմաստ համարելով։ Հնդկաստանի էլեկտրակայաններից մեկում տեղի ունեցած պայթյունի հետևանքով մահացել է առնվազն 10 մարդ, իսկ վիրավորվել ավելի քան 40-ը։ Տեղական իշխանությունների նախնական տվյալներով պայթյունը տեղի ունեցել կաթսայատներից մեկում չի բացառվում, որ փլատակների տակ դեռևս կան զոհեր, որոնք փրկարարական աշխատանքները շարունակվում են։ Չինաստանի նախագահ Սի Ցինփինը հայտարարել է, որ Ռուսաստանը եւ Չինաստանը պետք է վճռականորեն պաշտպանեն միմյանց օրինական շահերը, խորացնելով ռազմավարական գործակցությունը։ Նա այս մասին ասել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպման ժամանակ, ընդգծելով դիվանագիտական համակարգման կարևորությունը։ Սիի խոսքով երկու երկրները պետք է ակտիվ գործակցեն նաեւ BRICS-ի եւ այլ միջազգային հարթակների շրջանակում, նպաստելով ավելի հավասարակշռված միջազգային կարգի ձևավորմանը։ Իտալիայի վարչապետ Ջորջիա Մելոնին հայտարարել է, որ կառավարությունը ժամանակավորապես դադարեցնում է Իսրայելի հետ պաշտպանական գործակցության համաձայնագրի ավտոմատ երկարաձգումը։ Համապատասխան նամակը պաշտպանության նախարար Գուիդո Կրոզետոն արդեն ուղարկել է իր իսրայելցի գործընկեր Իսրայել Կացին։ Հուշագիրը, որը գործում էր 2016 թվականից, նախատեսվում էր յուրաքանչյուր 5 տարին մեկ ավտոմատ երկարաձգում։ Մելոնին ընդգծել է նաև միջազգային մակարդակով խաղաղ բանակցությունների կարևորությունը տարածաշրջանում կայունություն ապահովելու եւ առևտրային ուղիները վերականգնելու համար։